Այսեշ խարուշատ պանկավոր պետ չեն մեզ, բայց միշտ լինում է ուսուցիչ, ու թելադրում է դե ինչ անել ինչպես, թող է շնչենք մի քիչ. Այս աշխարհի մասին մենք արդիք ունենք, կոչում եք մեզ ամբողջ կտավ, ձեր ձևական մտքերն են միշտ մեզ համար, աջից ձախից սխալ, մենք դեմ ենք բառերի, մենք դեմ ենք գործերի, որոնք ոչինչ չեն փոխելու. Ինչպես վերև հասնել, եթե չեք տոնում տեսնել, ոչ մոտը, ոչ հեռուն. Մենք դեմ ենք լռելուն, ու սխալ անտեսելուն, ինչպես ապրեն ճայլամիպես. Աչքերը միշտ պակած, մենք արդես լինենք կնած, հերիք է վերջապես. Սուր խոսքի սելիս պիտակ չենք ասելու, ապրում ենք մեկ անգամ, եվ մենք չենք ուզում դառնա մեր կյանքը փորձադաշտ. Մենք տող ենք օրենքին, որը թույլ տա ամենքին, առաջ գնալը շնորհքին. Մենք կողմ ենք այն երկին, որ դիպչում է մեր սրտին,